ինչ որ ձևով նսեմացվեն եւ նեյտրալացվեն։ Ես չգիտեմ, թե այդ հայտարարությունը դույզն ինչ հիմք կա, թե չկա։ Եթե կա, այդ հայտարարությունը չէր արվի, այլ վաղուց ի վեր կոռուպցիոն դատարանի վարույթ կա։ Սրբազան հայր, ինչու են իշխանությունները այսքան սարսափած եպիսկոպոսաց ժողովից։ Չէ, սարսափած չեն եպիսկոպոսաց ժողովի։ Ամեն գնով փորձում են։ Հասկանում եք, սա մի ծրագիր է եկեղեցու դեմ, եւ այդ ծրագրի ընթացքում ամեն կերպ ուզում է ապացուցվել, որ եկեղեցին պիտի անի այն, ինչ որ մենք ենք ուզում, որ եկեղեցին պիտի դառնա պետության մի կցուրդ։ Եւ այդ կցուրդը պիտի շարունակի այն քաղաքական ուժերի ցանկությունը, որ իրանք ունեն։ Գիտեք, կաթոլիկ եկեղեցում մի կարևոր դրույթ կա իրենց կատեխիզմի մեջ, դոգմատիկ դրույթ կա, որ կաթոլիկ եկեղեցուց դուրս չկա փրկություն։ Հին թարգմանություններով չիկ փրկություն արտաքո կաթողիկե եկեղեցու։ Այսօր նման մի դոգմա մեր երկրում էլ է կարծես թե։ Չկա փրկություն որոշակի քաղաքական թիմից դուրս։ Իրավիճակի հանգուցալուծումը ինչպես է պիտի լինի, Սրբազան։ Եկեղեցու շուրջ ստեղծված իրավիճակի հանգուցալուծումը ինչպես է պիտի լինի։ Սիրելիս, ինձ հարցեր եք տալիս, որը ես չեմ կարող պատասխանել, որ ես չեմ կարող պատասխանել, եւ կարծում եմ, եթե նույնիսկ վերին ուժերին հարցնենք, նրանք էլ կդժվարանան պատասխանելու դրան, բայց ամեն պարագային եկեղեցին անկոտրում է, եկեղեցին իր հազարամյակների ավանդության, իր հազարամյակների նվիրվածության, իր տիրոջը, իր ազգին եւ իր պետությանն ու պետականությանը փոքր-ինչ չի ընկրկելու եւ նահանջելու եւ պահելու է այն, ինչ որ դարերով, հազարամյակներով ստեղծել է հայ եկեղեցին եւ պահել է հայ եկեղեցին։ Սրբազան հայր, որևէ հանդիպում նախատեսվում է ստեղծված իրավիճակի հանգուցալուծման նպատակով եւ ինչ օրակարգով։ Ոչ, որովհետեւ իշխանությունները մեկ օրակարգ ունեն ընդամենը՝ փոխելու ամենայն հայոց կաթողիկոսին, որը իրենց իշխանությունից դուրս է ընդհանրապես, սահմանադրությամբ, օրենքով եւ բոլոր տեսակի օրենքներով։ Սրբազան հայր, այս ընթացքում, ներողություն եմ խնդրում, այն 10 եպիսկոպոսները, ովքեր միացել են Նիկոլ Փաշինյանին, քայլ արել են վեհափառին հանդիպելու, խոսելու կամ ձեզ, եւ նաեւ ներքին գործերի նախարարը հայտարարեց, որ բարձրաստիճան հոգեվորականները եւ ոչ միայն դիմել են իրենց, նշելով, որ իրենց կյանքին վտանգ է սպառնում, այդ իսկ պատճառով է, որ ԱԱՁ-ականները, ոստիկանները իրենց անվտանգությունն են հսկում։ Մենակ ձեր անվտանգությանը վտանգ չի սպառնում, ինչի՞ չէ։ Ոչ, իմ անվտանգությանը չի սպառնում, որովհետև ես ունեմ իմ պաշտպան։ Եվ ամենակարևորը, միշտ անվտանգությունը սպառնում է մարդու խղճին եւ հոգուն։ Եվ եթե խիղճդ մաքուր է, ոչինչ կարող է քեզ վտանգ բերել։ Իսկ այն հայտարարությունները, որ արվում են, դրանք նորից էլի հայտարարություններ են պաշտպանելու համար իրենց քաղաքական թիմի օրակարգի իրականացման։ Սրբազան հայր, եպիսկոպոսաց ժողովը, ասացիք, քրնու կաթողիկոսը չի մասնակցելու, կոչվելու է եպիսկոպոսաց հավաք, արդյոք հավաքի Հարցը կոչվելը չէ միայն, այլ արդեն իր կարգավիճակով։ Արդյոք այդտեղ քվորում ապահովելու խնդիր կա, թե չէ, կանոնակարգն ինչպիսին է, եւ ժողովում որոշում կայացվելու էր, թե ոչ, հավաքի դեպքում կայացվում է որոշում, թե ոչ, եթե որոշում Հավաքի դեպքում որոշում, վճիռ չի կայացվում։ Միայն ներքին իրենց օրակարգի համար, ասենք թե նույնիսկ հավաք եթե լինում է, հավաքն էլ պիտի ինչ որ օրակարգ ներկայացնի, եւ այդ օրակարգը բնականաբար բոլորի հավանությամբ եթե լինում է, դա կարող են կոչել որոշում, բայց որոշում ոչ թե վերդիկտ կամ վճիռ իմաստով է, այնպես որ սովորական լինելու է մեր եպիսկոպոսների հավաքը, բնականաբար ոչ թե հավաքվելու են այնտեղ իրար կարոտած լինելով ինչ որ ձևով ժամանակ անցկացնելու, այլ շատ հստակ է, եպիսկոպոսները այդ օրերին իրենց աղոթական միասնությամբ, որովհետև մեր օրակարգի մեջ հատուկ նաև աղոթական մասը կա ծրագրի, քննարկելու են մեր եկեղեցու այսօրվա որոշ հարցեր և հատկապես շատ լավ գիտեք ամենաակտուալը ինչն է։ Սրբազան հայր, վեհափառ հայրապետի տրամադրությունը ինչպիսին է հաշվի առնելով երեկվա վարույթը։ Եթե ասեմ մենք այսօր սև ենք հագել, որ սուգի մեջ եք, կհավատաք։ Բնականաբար գիտեք, բաներ կան, որոնց որ վերաբերվում ես պարզապես լավ, էդ էլ արեցիք, հետո Սրբազան, կարծում եմ հարցերս պարզ։ Ես էլ եմ կարծում։ Ինձ հետ շատ են սիրում շփվել, բայց ամենայն դեպս։ Սրբազան հայր, Ադրբեջանի հոգևոր առաջնորդն էլ էր անդրադարձել վեհափառ հայրապետին, նշելով, որ նրանք պահանջում են գերիների վերադարձ, պատանդառված քաղաքացիների վերադարձ, այդ կերպով և դառնում է վեհափառ հայրապետը պատերազմի սպառնալիք։ Ձեզ ասեմ, Ադրբեջանի հոգևոր առաջնորդը ոչ թե նոր է անդրադառնում ամենայն հայոց կաթողիկոսին, այլ հատկապես պատերազմից հետո 21 թվականի մեր Եռակում հանդիպումից հետո ինքը այլևս հաղթանակածի դերում է իրեն զգում և ամենտեղ հայտարարում է և լինի դա Վատիկանում, լինի միջազգային տարբեր հարթակներում և իր բողոքը, եթե հիշում եք, հունիսի 11-ին ուղարկած եկեղեցիների համաշխարհային խորհուրդ, որտեղ որ ինքը հայ եկեղեցին համարում է, որ հայ եկեղեցին ամենահիմնական ռևանշիստն է, սեպարատիստն է և այս ռեգիոնին վտանգ սպառնացող, հիմա էլ խաղաղությանը, որովհետև բնական է ռևանշիստը և այլ, և այլ, և այլ, և այլ։ Ես ձեզ ասեմ, այդ մեզ համար նորություն չէ։ Միայն ցավ է, որ դրա արձագանքները մենք նույն ձևով լսում ենք մեր ազն ժողովրդի զավակների կողմից։ Սրբազան հայր, ներողություն, այն բարձրաստիճան հոգևորականները, որոնք միացել են Փաշինյանին, այսպես պայքարում են եկեղեցու դեմ, տեղյակ եք արդյոք նրանց սպասում է կարգալուծություն, թե ոչ, որովհետև, գիտեք, համացանցում նաև այդպիսի կարծիքներ, առաջարկություն կա վեհափառին։ Սիրելիներս, որքան հայ, այնքան կարծիք։ Եվ ընդհանրապես ես միշտ մի խոսք եմ ունեցել, որ այսօր ուզում եմ կրկնել և շատ անգամներ ասել եմ, որ սովորաբար մարդիկ եկեղեցի գնում են իրենք իրենց փոխելու եկեղեցու մեջ, բայց հայ մարդը գնում է եկեղեցի, եկեղեցին փոխելու նպատակով։ Սա գիտենք, որ այսօր որքան հայ, այնքան կարծիք, որքան հայ, այնքան որոշում։ Բնականաբար, այս ամենի մասին մենք էլ այդքան ապիկար չենք, որ չմտածենք, չորոշենք ինչ անելու, բայց գիտեք ինչ է, ի վերջո պիտի թույլ տրվի եկեղեցին ի հարկին ժամանակի ինչ որ պետք է, պիտի անի։ Շնորհակալություն։ Ապրեք, ապրեք։ Բոլորիդ մաղթում եմ լավ սկիզբ Մեծի պահոց շրջանի և ամենակարևորը այս շրջանին ինչքան կարող եք բարություն արեք, ինչքան կարող եք բարին մտածեք, ինչքան կարող եք սեր տվեք ու սիրվեք։